Մայիսի 22-ի վաղ առավոտյան ներքին գործերի նախարարության օպերատիվ կառավարման կենտրոնը հազանգ է ստացվել, որ մի երիտասարդ ցանկանում է ինքնասպանություն գործել, նետվելով Երևանի Հաղթանակի կամրջից։ Ահազանգով դեպքի վայր են մեկնել օպերատիվ խմբեր։ Պարեկներն ու փրկարարները կանխել են ինքնասպանությունը։ Երիտասարդը տեղափոխվել է համայնքային ոստիկանության կենտրոնական բաժին։ Պարզվել է ինքնասպանության փորձի նախնական պատճառը, այն է երիտասարդի կողմից ժամեր առաջ հորը սպանելը։ Քրեական համայնքային ոստիկաններն ու փրկարարները Էջմիածնի Խորենացու փողոցի բնակարաններից մեկում հայտնաբերել են 22-ամյա երիտասարդի հոր՝ 1960 թվականին ծնված Գրիգորի Գրիգորյանի դին, նախնական տվյալներով կտրած ծակած վնասվածքներով։ Դիակի վրա առկա են եղել թղթադրամներ։ Հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ծանուցում։ Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։